Շաունակվում է, ուր Արտուն է գրում, Մաքսիմենկո եւ այլ դարպասը, խնդրեմ, մտավ Տուգանային հրաապարակ, մի փոքր ձախ տեղափոխեց գնդակը եւ փորձեց գրավել Հերուան Տուգանայինից հետո, Ժիրայր Մարկարյան խարկում է ուր Արտուն, Մաքսիմենկո արվածը չի ստացվում Սալու եւ այս արվեց Ռոբերտ Դարփինյան, արված եւ դարպասը Կոդյան Կոդյա եւ հակագրո Արագանցու պաշտպանությունից հարցակում Դոնալդ Ալվին Կոդյա գոլ Շշմեցուցիչը ինչպես նա գնդակը խլեց Սանսավ Աղասարյանից տարբերակներ ուներ սակայն նա խնդրեց անձամբ եզրափակել եւ Դմիտրի Ապակումովը ուր Արտուն Փորձում է այնպես դասավորվել, որ գնդակը կորցնելուց հետո արագորեն այն վերադարձներ։ Սկսեց պարզապես նահանջեց ու ոտքը պարզելով գնդակի ճանապարհը փակեց Յայասանոգո եւ Վուկաշինովիչ։ Ահա Մարկարյանի փոխանցումը Միսակյանը եւս բարձրահասակ է, բայց այստեղ տանգավոր պաս ստեղծեց Մարկարյան նորից ու նորից Սանոգո եւ գոլ։ Յայա Սանոգո առաջին անգամ ներեց վարկյաններ առաջ այս անգամ ոչ այո Յայա Սանոգոին կանգնեցները եկ հա խնդրեմ ուր Արտուն ինչպես էր դասավորվել շատ հետաքրքիր ու իսկական գլխացավանք այս ամենը դարձավ Շիրակի համար շատ մոտ էին միմյանց կանգնած խապուսիկ շարժումներ արեցին տարբեր ուղղություն 1-1 բարեկամներ իրադարձությունները այս խաղում արագ են զարգանում ընդհանրապես խաղային օրը Ջանոյանն է եկել թիմակիցներին օգնելու Պոլյակով։ Ազատ էր քիչ առաջ Պոլյակովը։ Մաքսիմենկո մի փոքր առաջին դեպքը չէր։ Հիմա էլ Դարփինյանը պարտվեց։ Մաքսիմենկոին երկու անգամ Միսակյանը Յայա Սանոգոն դարձավ գոլի հեղինակ սկսված է։ Ուկասյանին այս եզրում եկել են օգնելու Տրաորեն ու Մանուկյանը շատ լավ փոխանցում էր Մարկարյան չկա եզրափակում։ Չէին զիջում։ Մրցակցին, բայց հետևեց փոխանցում դեպի Ժիրայր Մարկարյանը, սա միայն վերջին դրվագն է եւ բրավո Ռոբերտ Դարփի։ Հարկում են Անկյունայինը, Տարախչյան, Մարկարյան։ Փոխանցում Տուգանային հրապարակ, գալիս է գնդակը Տարախչյանի մոտ, ծածրից փոխանցում, այնտեղ խառնաշփոթ եւ զուր փոխանցում կատարեց Տարախչյանը, բայց եզրափակիչ հարված այդպես էլ չեղավ, հետո էլ ձեռքով խաղ գրանցվեց։ Տարախչյան լավ կոմբինացիա է Տարախչյան Պրուտնիկով եւ նաեւ Շիրակը որովհետեւ Դարփինյանը Միսակյանն ու Մաջիկո Տրաորեն այնտեղ են Տարախչյան Միքայել Միրզոյան ընթացքի ցարվածով հա Տարախչյանի տեղաշարժը ընդունեց գնդակը Միրզոյանը հարվածեց մոտակա ստորի Կոդյայից Տարախչյան Միրզոյան նորից մի փոքր չի բավականացնում Միրզոյանին եւ դարձյալ բացվեց Մնացականյանն էր վերահսկում Միրզոյանին բայց թույլ տվեց հարվածել ուր Արտուն վերջին 15-20 օպերներին Ջիկիա 11 մետրանոց 11 մետրանոց Շիրակի ֆուտբոլիստները սխալվում են եւ դարպասապահ Չոշելու Ռուշանը նախընտրեմ արագ կողմնորոշվեց և արեց իր գործը։ Սա էլ Ջիկիա գոլ։ Թեմուր Ջիկիա նա մտնում է խաղադաշտ և 80-ում գոլի հեղինակ։ Որակյալ էր գրում գոլը այս դրվագում ուր Արտուն օգտվեց Շիրակի թույլ տված սխալից։ Մրցաշրջանի կեսն էլ չի անցել, լուրջ ցուցանիշ է Մնացականյան ընդունել Անկյունայինից, կարող էր գոլ խփել Տուգանայինից։ Այդտեղ կարծես հենց Ցիմբալյուկը Պտրոպենը արդեն Դարփինյան Ռաֆիկ Միսակյան Ցիմբալյուկը շատ ճիշտ ժամանակին իր տեղից դուրս Եվ սա կարող է փրկություն լինել Շիրակի համար Ռուշանյան հարված գոլ Մնացականյանը Տուգանայինից հետո այս ժամանակ հարվածեց մի փոքր շեղ ստացվեց